Այս անցած գրեթե 3 ամսվա ընթացքում ես փորձել եմ ուսումնասիրել մասնագիտական խորհրդների տիրող վիճակը, բանը բարձրացված այն բոլոր խնդիրները, թե այնտեղ կան կոռուպցիոն սխեմաներ, գործընթացներ, երբ որ որակը չի վերահսկվում, տիրում է կամայական պրոցեսներ, և ցավոք եկել եմ այն եզրակացության, որ այդ պնդվածների մեծ մասը իրականություն են։ Հիմա բոկում կամ գործող 60 մասնագիտական խորհուրդ, որոնցից ճնշող մեծամասնությունը ձևավորվել են կարգի խախտումով, գոյություն ունի կառավարության կողմից հաստատված կանոնակարգ, թե ինչպես պետք է բոկի գործընթացները տեղ ունենան, և նրա մեջ սահմանված դրույթները, թե ինչ չափանիշների պետք է բավարարեն գիտնականները, որպեսզի ընդգրկվեն մասնագիտական խորհրդներում, չեն բավարարվում։ Եվ այդ իսկ պատճառով ես ստիպված եղա սեպտեմբերի սկզբին դադարեցնել մասնագիտական խորհրդներում ատենախոսություններ պաշտպանության ընդունելու գործընթացը, մինչև մենք հստակ պատկեր ունենանք, թե որ մասնագիտական խորհրդի ինչ չափով չի համապատասխանում իրականությանը։ Վիճակն այնպեսին է, որ եթե մենք հենց օրենքի ամբողջ խստությամբ կիրառենք խորհրդների վրա, միգուցե մնա 1 կամ 2 մասնագիտական խորհուրդ։ Մեր նպատակն է լինելու մոտակա 2-3 ամսվա ընթացքում այդ ամբողջ ռիսկերը վերացնել, խորհուրդները բերել օրինական դաշտ, և իմ կարծիքով մշտական մասնագիտական խորհուրդները, որոնք ձևավորվում են ու գործում են մինչև հիմա 3 տարի, իրենց սպառել են, որովհետև մեր մասնագիտական խորհուրդների նախագահների մեծամասնությունը, դառնալով խորհրդի նախագահ, ստանում են մեծ լիազորություններ և հեղինակություն, որտեղ նրանք մոտաթելադրողն են, այսպես ասած, դառնում, բայց մյուս կողմից նրանք չեն ստանձնում ոչ մի պատասխանատվություն։ Ասում են, դե ատենախոսությունը թույլա, բայց մենք հասկանում ենք, որ սրանով երևաց, որ հայցորդի ի վիճակի այս պահից սկսած կատարել գիտական հետազոտություն։ Մինչդեռ ատենախոսության առկայությունը և պաշտպանությունը պետք է հավաստի, որ այս մարդը արդեն կատարել է գիտական հետազոտություն, ու այս ծնջուկի մեջ շատ դժվար է նրանց հետ համագործակցելը, ինչը բերելու է մեր կողմից, այսպես ասած, սուր մեթոդներին, որտեղ չեմ հավատում, որ հնարավոր է պրոֆիլակտիկ աշխատանք և բացատրական աշխատանքներ կատարելով իրավիճակը շիտկել։ Պիտի փաստենք, որ մեր գիտությունը շատ ծանր, հիվանդ վիճակում է գտնվում, և դրա մեղավորներ են նաև այն գիտնականները և մասնագիտական խորհրդի նախագահները, որոնք քայլ չեն ձեռնարկել դրա շիտկելու ուղղությամբ, այլ ստեղծել են իրենց համար կոմֆորտ միջավայր, որտեղ շարունակել են ղեկավարել և իրանց հեղինակությունը բարձրացնել։ Եվ այստեղ մի ախորժալի բան կա, ակադեմիկոսը ցմա ստանում է կենսաթոշակ, ակադեմիական 150-200 հազարի կարգի, կոնկրետ թիվը հիմա չեմ հիշում, 150 մաքուրով, թե բանով, կարծեմ մաքուրով է, եթե ուրեմն 200,000 այսպես ասած իրական ներկայացում է, և նա փաստորեն դա ապահովում է նրա ապահով ծերությունը մինչև մահը, որտեվ պլյուս իր սովորական թոշակը, որ նա կստանա կենսաթոշակը, լավ գումար է ստացվում, և նրանք սկզբունքորեն կողքի դնելով իրենց սկզբունքայնությունը, սկսում են քայլեր գործադրել, որպեսզի դրան հասնեն, իսկ ակադեմիկոս դառնալը դա ինչ-որ բան ապացելով չի, դա ակադեմիկոսները որոշում են, որ այս մարդը ընդգրկվի մեր ընտանիքի մեջ, այսինքն ստեղ պետք է ակադեմիկոսներին հաջողանաս, որպեսզի դառնաս ակադեմիկոս, այդ կա ու այդ ինչ-որ խավ կա գիտնականների, որոնք արդեն գիտությունում իրենց անելիք արել են, և ծերության մասին մտածելով արդեն սկսում են ապականել։ Շատերը իմ երիտասարդ լինելը և այսպես սուր խոսելը կարող են բանանել որպես մեծերի նկատմամբ հարգանքի բացակայություն, բայց իրականում ես ուղղակի ուզում եմ ոլորտը դզել։ Ես 5-7 օրը գիտությունների ազգային ակադեմիայում հանդիպեցի ակադեմիկոսների և այդ գիտնականների հետ, նրանց համագործակցության կոչ արեցի, մենք ստեղծեցինք աշխատանքային խմբեր, որտեղ ավելի շատ երիտասարդ գիտնականներ ցանկացան ընդգրկվել, քան թե տարիքն առած մարդիկ, բայց մենք կփորձեմ նրանց այդ համատեղ աշխատանքների միջոցով ձևավորենք ճիշտ ձևաչափերը, թե ինչպես ձևավորվեն խորհուրդները և ինչ չափանիշների բավարեն, որպեսզի կարողանանք ատենախոսությունների որակը և հայցորդի նկատմամբ ներկայացող պահանջները բարելավեն։ Տարբեր ոլորտներում տարբեր չափանիշներ կան, այդպես ամենքի ինչ-որ բանով կարող է վատը լինել, չկա խորհուրդ, որ ասենք բոլոր չափանիշներով ամենավատն է, շատ խնդրահարույց է տնտեսագիտական
ոլորտները, հետին թվով գիտական աստիճանը ետ վերցնել անհնար է այսօրվա դրությամբ, որ ընդդրական փոփոխություններ եթե լինեն եւ հնարավորություն ընձեռվի, դրա մասին նոր կմտածենք, բայց իմ գլխավոր սկզբունքն է ԲՈԿ-ի նախագահ դառնալուց հետո, ԲՈԿ-ը մինչ այժմ կատարել է ոստիկանի ֆունկցիաներ, այսպես ասած, որովհետեւ խորհրդում ամեն ինչով դից process եղել է, վերել են ու ասել են, տեսնենք ԲՈԿ-ը կհաստատի թե չէ, այսինքն կբռնվենք թե չենք բռնվի այդ անվորակ աշխատանքների վերաբերյալ, բայց մենք այս մեր գործառույթների ոճը, փիլիսոփայությունը փոխում ենք, մենք լինելու ենք ոչ թե ոստիկանական, այլ բժշկական կառույց, մենք մտնելու ենք process-ի մեջ ատենախոսությունը խորհուրդ ներկայացնելու առաջին օրվանից, եւ ոչ թե վերջում պատժելու ենք, այլ ամեն քայլը վերահսկելու ենք, որպեսզի ամեն ինչը տեղ ունենա օրինական, բացառելով կոռուպցիոն ռիսկերը, ծանոթությունների համակարգի ազդեցությունը պաշտպանության որոշման վրա եւ վերջում տալու ենք գնահատական։ Եթե Հայաստանում կգտնվի մի գիտությունների տեխնացու կամ դոկտոր մաթեմատիկայից, որ կհամարի, որ ես արժանի չեմ գիտակցությունների դոկտորի գիտական աստիճանի եւ պատրաստ եմ 1 ամսվա ընթացքում կազմակերպել քննարկում, որտեղ նա կներկայացնի իմ ատենախոսյան բոլոր դրույթները, կկարողանա բոլորը տեխնիկապես ապացուցել եւ վերջում կասի, որ այս ամբողջ արածը արժանի չէ դառնալ գիտությունների դոկտորի, Հայաստանի գիտությունների դոկտոր, ես պատրաստ եմ իմ վկայագիրը թողնել ցեղանի վրա եւ դիմում գրելով դուրս գալ ԲՈԿ-ի նախագահի պաշտոնից, որպիսի հետագայում, այսպես ասած, վարչական լծակ չունենամ նրա վրա ազդելու։